Ես այսօր Գյումրիից գալիս էի եւ ինձ ուղարկել էին Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հարցազրույցը։ Եվ անկեղծ ասած, ես ապշել էի այդ հարցազրույցը լսելուց։ Ուրեմն, մարդը ինչ է ասում։ Ասում է, ինձ նկատի ունենալով նաև ինձ, ասում է, Երևանից մարդիկ են եկել, Վանաձորում քաղաքական բաներ են տանում, քարոզարշավ են տանում, իբր այն մարդիկ, իբր Երևանից եկել են Վանաձորում, ինչ գործ ունեն էլի Վանաձորում Երևանից եկածները։ Սենց բան ես մեկ էլ Մալացիա Սեբաստիայում էի լսել, երբ որ Սամվել Ալեքսանյանի կողմնակիցներն ասում էին, «Էս մեր թաղը, էս ինչ ա եկել եք բանից, կենտրոնից կամ բանից, այն բանից, Լենինգրադյանից եկել եք մեր թաղում քարոզարշավ եք անում»։ Ես այս թեմային չէի անդրադառնա, բայց ես չեմ հասկանում, հիմա էլ Վանաձորում ուզում են Մարուկյանների կլան ստեղծեն։ Ասենք նոր Սուրիկ Խաչատրյան ա ուզում Հայաստանում ձևավորվի, որ «Էս մեր Վանաձորն ա, երևանցիները չկան»։ Էդմոն Մարուկյան, եթե մենք երևանցի ենք, չպտի գանք ստեղ, ուրեմն սրանից հետո Երևան չմտնես, ձեր քուչից ընդհանրապես դուրս չկաս, ամուտ էլա, այ քեզ բան, ես ասում եմ, ուրեմն չկա տենց մարդ, որ Հայաստանի Հանրապետության որևէ գյուղում ինձ ասի դու ստեղից չես։ Չկա, որովհետև մենք մեր իրավունքը վաստակել ենք, Հայաստանի Հանրապետությունն է իմ հայրենիքը։ Ես ծագումով իջևանցի եմ, երբեք չեմ ասել, որ Իջևանն է իմ հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունն է իմ հայրենիքը, Հայաստանի Հանրապետության ցանկացած այն գյուղն է իմ հայրենիքը, ու ով որ փորձի իր քուչեն, պահի մեզանից, թե իր քուչեն, իր հայրենիքն է մեր հայրենիքը չի, ինքը այդ քուչում էլ կմնա։ Հաջորդը, այսօր պարոն Մարուկյանը ակնհայտ սուտ ասեց, ակնհայտ, ինչ է ասում, ասում է, ինքը ասել էր, մենք սաստիկ ընդդիմություն ենք և մյուս ընդդիմադիր կուսակցություններին կոչ եմ անում, որ հանեն թեկնածությունները, որ Վանաձորում բան անի, ընդդիմությունը հաղթի։ Ուրեմն մենք միակ կուսակցությունն էինք, որ արձագանքեցինք, ասինք այո, մենք ուզում ենք, որ Վանաձորում ընդդիմությունը հաղթի, բայց մենք կասկածում ենք, որ դուք ընդդիմություն ենք։ Ինչու ենք կասկածում, որովհետև Էդմոն Մարուկյան պատգամավորը 4 տարվա պատգամավորական քվեարկության ընթացքում 6 անգամ վստահության քվեա տվել հանրապետական կուսակցությանը, 6 անգամ Երևանում, այդ կարող է մտածել եք, բանի Սերժ Սարգսյանի քուչենա, այնտեղ արդեն որ եկել եք, պետք է անդադ իրանց օգտին քվեարկեք։ Ասել ենք, մենք կասկածում ենք, որ դուք ընդդիմադիր կուսակցություն եք, ու կասկածում ենք ոչ թե անձնական առումներով, ձեր քվեարկությունները հաշվի առնելով։ Երկրորդ, հայտարարել, որ Սերժ Սարգսյանը ոչ լեգիտիմ, այսինքն չընտրված, կեղծված ընտրություններով և ոչ լեգիտիմ ճանապարհով Բաղրամյան 26 հասած մարդ է։ Եվ երրորդը, միջև սեպտեմբերի 22-ի ժամը 18:00-ին ազգային ժողով ներկայացվել Սերժ Սարգսյանի պաշտոնանկության մասին նախագիծ։ Հիմա այս 3 պայմաններից ոչ մեկը չի կատարվել, այսինքն բնության մեջ տես մարդ չկա, որ կարողանա ասի, որ օրինակ իմպիչմենտի նախագիծ չկա շրջանառության մեջ։ Օրինակ ավելին, դրանից հետո նույնիսկ Մարուկյանը հայտարարում է, որ Սերժ Սարգսյան լեգիտիմության խնդիր չունի։ Հիմա այսքանից հետո այսօր ասում եմ, մենք պայմանները կատարել ենք, ինքը չի հանել, թե իրանք չեն հանել թեկնածությունը։ Ես կներեք, սա համարում եմ անհարգալից վերաբերմունք վանաձորցիների նկատմամբ։ Եվ փոխարենն ասում է, այո, մեր թեկնածուն հայտարարել է, որ բանա, ավագանիում մենք պատրաստ ենք հանրապետականի հետ համագործակցել։ Այո, ինչպես ազգային ժողով մենք համագործակցում, նույն ձև էլ կհամագործակցեք հանրապետական կուսակցության հետ։ Այն ինչ որ պահանջվում էր ապացուցվել, ապացուցվեց։ Մի հատ էլ ասում է, ես քվեարկել եմ այն բյուջեի օգտին, որով մեր բանակն է պահվում։ Գնացինք առաջնագիծ, տեսանք ոնց է բանակը պահվում։ Հիմա էլ
Հիմա էլ այո, ոնց է պահվում։ Եթե վանաձորցիները գոհ են իրենց ստացած, ասում այդ բյուջեով է մեր թոշակառուներին թոշակ տրվում։ Եթե վանաձորցիների թոշակառուները գոհ են իրենց թոշակից, ուրեմն թող գնան քվյարկեն այդ երկու կուսակցությունների օգտին, Հանրապետական և Լուսավոր Հայաստան, ովքեր դաշինք են կազմել պետական բյուջեի շուրջ Հայաստանի ազգային ժողովում։ Հիմա ինչու պետք է քաղաքացին քվյարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Այստեղ կա երկու կոնտեքստ։ Հանրապետական, համապետական, այդ հանրապետական անունը մարդ վախում արդեն ասի։ Համապետական եւ քաղաքային։ Քաղաքային կոնտեքստը հետեւյալն է, որ մեր թիմը նշելա կոնկրետ կետեր եւ նշելա կոնկրետ ժամկետներ։ Ինչ ժամկետներում ա լուծելու լուսավորության հարցը, ինչ ժամկետներում ա լուծելու աղբանության հարցը, ինչ ժամկետներում ա լուծելու վերելակների հարցը, ինչ ժամկետներում ա լուծելու կաթող տանիքների հարցը։ Եվ ասում ա, եթե նշված որևէ ժամկետ խախտենք, 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ օրինակ ասվում ա, որ պետք ա լուծվի կոնկրետ հարց, ասում եմ, եթե այդ օրվա դրությամբ այդ հարցը լուծված չլինի, մենք հրաժարական ենք տալիս ամբողջ թիմով։